Միջազգային դատարաններում մենք ունենք արդեն հստակ դատեր կան, հստակ որոշումներ կան այդ դատերում, որ Ադրբեջանը պետք է պահպանի հայկական հուշարձանները, բայց ցավոք դրանից անդին, այսինքն այդ որոշումներ պատժից որոշումների չի անցնում, այսինքն մենք տեսանք նույնիսկ այդպիսի որոշումներ չեղավ Արցախի բնակչության բռնի տեղահանման հետ կապված եւ ինքը ցեղասպանական հենց բնակչության ցեղասպանություն է եւ այդ դեպքում էլ չեղավ միջազգային ոչ մի պատժից որոշումներ, որ մնաց հուշարձանների նկատմամբ, բայց նորից եմ ասում, սա մեզ թույլ չի տա, որ մենք դանդաղեցնենք մեր աշխատանքը, որովհետեւ Ադրբեջանը մյուս կողմից նաեւ ինքն էլ կեղծ հակապաստարկներ է ներկայացնում, այն նույն միջազգային հանրության կեղծ թեզեր է ներկայացնում եւ այդ թեզերը պետք է պատասխանները ստանան եւ ճիշտը պետք է դրվի, մատուցվի հանրությանը, դա լինի գիտնականներին, դա լինի քաղաքագետներին, դա լինի դիվանագետներին։